Մեր շարքերում դավաճան կա։ Արտաքին հետախուզությունը։ Բանակի հակահետախուզության հետ միասին բավարար փաստեր է հավաքել այն մասին, որ տվյալ անձը սերտ կապերի մեջ է եղել թշնամու լրտեսական ծառայությունների հետ։ Գաղտնի տվյալներ է փոխանցել և մեղավոր է պաշտպանության նախարարի և տեղակալների սպանության համար։ Ձերբակալել։ Չհասկացա ինչ է կատարվում։ Թող ասում եմ, դուք մեծ սխալ եք գործում։ Դուք ապացույցներ չունեք, թող ասում եմ, թող ասում եմ։ Ես դավաճան չեմ, թող։ Ոնց որ գտել ենք Անահիտ։ Ինքնությունը դեռ չենք պարզել։ Բայց Սերոբյանի սպանության գիշերը ժամը 21:15-ի կողմերը։ Մուտք ա գործել բակ, ներսամտել շենք, որտեղ ապրում էր Սերոբյանը։ Հետո 22:30-ի կողմերը իջել է այդ շենքի կայանատեղի ու գնացել է։